Ես խնդրում եմ, այն մեր մյուս գործընկերոջ է, այնա որ խոսում էր Հադրութի մասին, Ավետիսյան։ Պարոն Ավետիսյան, ես սեպտեմբերի 28-ից եղել եմ ռազմիդաշտում։ Ես նոյեմբերի 13-ին նոր հետ եմ վերադարձել։ Երբ որ այն ժամանակ դուք վախենում էիք քարվաճառով մտնել, որովհետև երկու ճանապարհները ռմբակոծում էին, ես իմ անձնական մեքենայով վիրավորների և զոհվածների էի հանում քարվաճառից։ Ես ինչ հանձնելու մասին եք խոսում, հիմա էլ Սևանի հանձնելու, ու պլյուս դրան ես չեմ ասել, որ մենք պարոն Մինասյան կբացառենք, տասնչորս թվականին այն դիվերսանտները, որոնք որ գնացին մեր գերիները հետ եկան տուն, իմ եղբորը սպանողներն էին, Մայոր Աբրահամյանի սպանողներն էին այդ ժամանակ, բայց մենք համաձայն ենք եղել, որ այդ նույն դիվերսանտները գնան ու մեր գերի ընկերները հետ կան տուն, նաև այս պատերազմին հորեղբորս թորն է զոհվել, այդ ինչի մասին եք խոսում, չհասկացանք, սաղը դարել եք հայրենասեր, մենք էլ այդտեղ Սևան ենք ծախում, չգիտեմ ինչ ենք անում։ Միատ վերցեք հլը ուշադրություն դարձեք, թե մենք ինչքան ջուր ենք վերցնում, վերցեք ուշադրություն դարձեք են տարիների համեմատ, եվ որ 20% է եղել սակավաջրությունը, ինչի համար եք այդքան ջուր վերցեք, այսօր 40-ից 60% սակավաջրություն կա, բայց ձեզանից ուզում ենք ուղիղ են քանակությամբ, ինչքան որ գետը մեզ պապես ջուրատվել, շնորհակալություն։